Հեռուստացույցների հետ կապված գրեթե ցանկացած խնդրի դեպքում կարող եք գրել կամ զանգել մեզ։ Ցանկալի կլինի, որ այդ նշված հեռախոսահամարի տակ մեր ունեցած Viber, WhatsApp կամ Telegram-ին գրեք, որ արագ արձագանք ստանաք, որովհետև ֆիզիկապես ես չեմ հասցնի այդքան մարդու հետ զանգով խոսամ։ Ընձ ճիշտ հասկացեք, էլի, բա մեր գործերով պիտի անի այդպես անի, առավոտնից իրգուն պիտի պրոստը զանգերին պատասխանեմ ու նստիմ խոսամ։ Իսկ իմ տեղը ուրիշ մարդ չի կրնա այդ հարցերի պատասխանը տա։ Դրա համար ճիշտ կյանի գրելով, հա։ Ուրեմն, մեկ է սպես մի հատ եմ հորդոր ու խնդրանք, երբ որ կզանգեք, մի սկսեք Samsung տելևիզոր ունիմ, լեդերը փոխել է, ինչ արժե։ Հետո որ տեղը մեր Viber-ին ու WhatsApp-ին ուղարկեք հեռուստացույցի հետևի բիրկեն, որտեղ որ գրած է իրա մոդելը, ու նոր արդեն գինը հարցրեք, էդի է ճիշտ մոտեցում։ Ու քանի հերթ եկել է, էս էլ սեմ, էլի, էկրանների համար է չհարցնեք, էկրան չենք փոխե, գրեթե յուրաքանչյուր վիդեոյի մեջ ես կնշեմ, որ էկրան չենք փոխե, էլի կզանգենք սեն, երեխեն խաղալիքով խփել է էկրանին, մի խոսքով փոխել է, ինչ արժե, մենք էկրաններ չենք փոխե, էկրան փոխելու գները շատ բարձր են, շատ դեպքում նոր հեռուստացույց գնելը ավելի խելքին մոտիկ է, քան ձեր կոտրված էկրանով հեռուստացույցը նորոգելը։ Ապրիք որ լսեցիք, շնորհակալ եմ, որ գնահատում եք մեր աշխատանքը։